ես այսօր երկրպագության մասին եմ խոսելու և մի կարևոր տեղ եմ կարդալու, որը որ իմ սրտին կպելա, կուզենամ կիսվեմ ձեզ հետ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այո, քանի որ մենք համաձայնվել ենք Աստծո հետ քայլել, մենք այն պայմաններն ենք, այն հնարավորությունն ենք, որ Աստված գործում է և Աստված անում է իր ծրագիրը և Աստված ինչ որ որոշել է անելու, անում է իմ և քո միջոցով։ Աստծուն պետք են մարդիկ, և Աստծուն պետք են հնազան մարդիկ, և Աստծուն պետք են այն սրտերը, ովքեր որ ասում են այո Տեր, թող քո կամքը լինի իմ կյանքում։ Բայց շատ կարևոր է, որ մենք հասկանանք մի իրավիճակ, որ ոչ թե միայն մեր կյանքում ինչ որ տեղի ունենում դա մեր համար է, այլ այդ իրավիճակը շատ շատերի համար սովորեցնելու համար է։ Մի տեղ կա, որ կարդամ Հովանու ավետարան 11-րդ գլուխ։ Ինչպես Հիսուսը սովորեցնում էր մարդկանց անհատական, շփվում էր մարդկանց հետ, մեկ-մեկ վերցնելով սովորեցնում էր, և այս պատմության մեջ Հիսուսը մի ընտանիքի հետ է, կարծես սովորեցնում է, ես կասեի երկրպագության թեման, որովհետև Հիսուսը ավելի խորն էր սովորեցնում այն ինչը, որ պետք է ժողովրդին։ Հիշում եք Նիկոդեմոսին ինչի մասին է սովորեցնում, վերստին ծննդյան մասին։ Եվ շատ-շատ այդենց պատմություններ և դեպքեր ունենք մենք Աստվածաշնչում։ Բայց այս պարագայի մեջ Հիսուսը սովորեցնում էր մի ամբողջ ընտանիքի, 11-րդ գլուխ Հովանու ավետարան և 3-րդ խոսքից։ Այս պատմությունը բոլորիս ծանոթ է, շատ անգամներ կարդացել ենք։ 3-րդ խոսքից կարդամ, և նրա քույրը ուղարկեցին նրան մոտ և ասեցին, Տեր, ահա նա, որին դու սիրում ես, հիվանդացել է։ Հիսուսն էլ, երբ որ լսեց, ասեց, այն հիվանդությունը մեռնելու համար չէ, այլ Աստծո փառքի համար է, որ Աստծո որդին նրանով փառավորվի։ Հիշում եք Մարթան, Մարիամը և նրանց եղբայր Ղազարոսը, երբ որ մահացել էր։ Ես չափազանցություն չեմ անի, եթե այս խոսքի տեղը ես դնեմ, այլ որ Աստծո որդին երկրպագեն։ Այս իրավիճակը տեղի էր ունեցել նրա համար, որ Աստծո որդին երկրպագեն, բայց կյանքի գնով էր։ Սիրելի Աստծո ժողովուրդ, իմ համար երկրպագությունը երկու իրականություն է, մեկը խոսքով, մեկը գործով։ Այո, շատերիս բերանից երկրպագություն կարծես թե ամեն օր հնչում է, բայց ավելի ազդեցիկ է, երբ որ դա կյանքով է արտահայտվում։ Այս դեպքի մեջ, և հիշում եք հաջորդ խոսքի մեջ, ասում է, երբ որ Հիսուսը լսեց այդ մասին, մի երկու օր էլ մնաց, ինչ որ տեղ էր գնացել, և ոնց որ ասես, թե ոչինչ, նորմալ է, մեռել է, մեռել է, ինչ անենք, այդ ամբողջ հնարավորությունը իմ ձեռքն է։ Ես հիշում եմ մի անգամ Ջանի եղբայրը քարոզում էր մեր մոտ, մի օրինակ բերեց, ասում է, մեր ընտանիքում, ասում է, երեխաները շատ կան, չարություն են անում երեխաները, կինս չի թողում, ասում է, մենք ինչի՞ չես թողում չարություն անել, երեխա են, խաղան, վերջ ընգնեն, հլնեն, ասում է, չէ, կարող է մեկի ձեռքը կոտրվի, ասում է, դե կոտրում է, կոտրվի, ես բժիշկ եմ, ես հարցերը կլուծեմ, թող կոտրվի, ինչ այլ է որ, ասենք շատ սովորական էլի։ Նույն էլ այս պարագայի մեջ կարծում եմ Հիսուսը նորմալ է, մահացել է, մահացել է, ստեղ գործ կա անելու։ Սիրելի Աստծո ժողովուրդ, իմ խոսքի հայտնությունը և իմ և քո համար հետևյալն է, քո հիվանդությունը մեռնելու համար չի, եթե համաձայն ես, բարձրաձայնիր։ Ինչ իրավիճակի մեջ որ հիմա դու կաս, եթե նման է այս պատմությանը, համոզված եղիր, որ մեռնելու համար չի, գործ կա, անելու բան կա, Հիսուսը բան պետք է անի, Հիսուս ինչ-որ բան պետք է անի, որ և քո կյանքում երկրպագության
այդ մակարդակը բարձրանա։ Եվ ովքեր որ կտեսնեն, ովքեր որ կնկատեն, այ իրանց նույնպես։ Ես համոզված եմ, երբ որ Ղազարոսը հարություն առավ, ոնց չէր, որ մենակ երկու քույրն էին նստած, սպասում էին գերեզմանի մոտ, թե Ղազարոսը սա հարություն առնելու։ Ով գիտի, քաղաքեր, գյուղեր, ինչ որ այլ լիքը մարդիկ կային, ամբող կար, բոլորը լացում էին։ Բայց Հիսուսը մի գուցե Ղազարոսի հետ հատուկ պայմանավորվել էր։ Ասել էստեղ երկրպագության թեմայ եմ սովորեցնում քո ընտանիքին, բայց քո կյանքի գնով։ Ընենց որ Ղազարոս, դու ամբողջովին համոզված եղի։ Եվ իմ համար երկրպագությունը դա նրանից կախված լինելը, նրա վրա վստահություն ունենալը, նրան վստահելը, երկրպագությունը դա է, որ իմ համար համենայն դեպս դա է, ես այդպես եմ հասկանում, որ իմ ամբողջ ուշադրությունը, իմ ամբողջ կախվածությունը լինի նրանից։ Եվ այ հենց ստեղել Հիսուսը, եւ եկեք նույն գլխի 20 խոսքից կարդանք, 20-21-20-ից։ Այդ երբ որ մարդան լսեց, թե Հիսուսը գալիս է, գնաց նրան դիմավորելու, բայց Մարիամը տանը նստած էր, եւ մարդան ասեց Հիսուսին. Տեր, եթե այստեղ լինեիր, իմ եղբայրը չէր մեռնի, բայց հիմա գիտեմ, թե ինչ որ Աստվածանից խնդրես, Աստված կտա քեզ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այն ոնց ասում, որ կարծես թե այդ ամբողջ ինչ որ պլանավորված էր, տեղի ունեցավ, այսինքն Հիսուսը սովորեցնում էր այ հենց այդ երկրպագությունը, որ ամբողջովին քո հույսը դնես ին վրա, եւ քույրերը հենց դա էլ ասեցին, եթե ստեղ լինեիր, նախ չէր մեռնի, երկրորդը, եթե որ մեռելա, մենք գիտենք, որ եթե դու Աստծուց խնդրես, Աստված քեզ չի մերժի, քեզ կտա քո աղոթքի պատասխանը։ Սիրելի Աստծո ժողովուրդ, երրորդ խոսքի մեջ հիշում եք, որ ասեց Հիսուսին, ուղարկեցին այդ խոսքը քույրերը եւ ասեցին, ումը որ սիրում ես, ումը որ սիրում ես, նա արդեն մահացել է։ Աստված մեզ բոլորիս է սիրում, բայց ոչ թե մեր հետ մահվան լեզվով է խոսում, այլ մեզ սովորեցնում է երկրպագել։ Իրավիճակը թույլ է տալի, որպիսի գա, որպիսի ես եւ դու կարողանան երկրպագել, եւ մեր հետ եղող մարդիկ նույնպես տեսնեն եւ երկրպագեն։ Եվ այս պատմության մեջ տեսնում ենք, որ քույրերը լիարժեք ամբողջովին իրենց հույսը, իրենց նպատակը, իրենց կախվածությունը, այդ հույսերը արդարացավ։ Ես կուզենամ, որ բոլորս էլ հասկանանք մի կարևոր բան։ Եթե մենք այս ճանապարհի մեջ ենք, եթե մենք քայլում ենք Հիսուսի հետևից, եւ նա մեզ սիրում է, եւ մենք համոզված ենք, որ նա մեզ սիրում է, մեր հետ եւ ինչ որ դեպքեր տեղի ա ունենում, մեր հետ ինչ որ բաներ կատարվում ա, սիրելի Աստծո ժողովուրդ, հավատա, համոզված եղիր, որ նա երբեք անտարբեր չի քո նկատմամբ։ Թեկուզ քեզ կթվա, թե արդեն մեռավ, տարել են, թաղել են Ղազարոսին, էլ հույս չկա, բայց ես ասեմ քեզ, այ հենց տեղից սկսում ա, այ հենց թաղումից հետո ա սկսում, քանի թաղված չի, նորմալ ա։ Հիսուսն ասեց, լավ ա, թող մի երկու օր էլ մնամ ստեղ ու հետո կգամ։ Ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ ա, եթե դու վստահ ես, եթե դու հավատում ես, բոլոր իրավիճակները նրա ձեռքերի մեջ ա, եւ մենք ենք նրա հնարավորությունը, որ նա դրսևորի եւ իր փառքը եւ սովորեցնի ինձ ու քեզ երկրպագել։ Ու դու պատկերացրա, երբ որ Ղազարոսը հարություն առավ, ու այդ ամբոխը ինչքան մարդիկ սպասում էին նրան, ու ինչ էին անում, ինչ կանեին, եթե տեսնեին մեռած մարդը հարություն առնում, էլ կերկրպագեին, էլ կփառաբանեին, ինչքան հնարավորություն ունեն, իրենց սիրտը կտային Աստծուն, ինչքան որ հասկանում են, բայց փառք Աստծո, որ Աստված մեր կյանքերում շատ հնարավորություններ ա թույլ տալի, որպեսզի մենք կարողանանք այդ երկրպագության մասից հետ չմնանք։ Աստված չի ուզում, որ իմ ու քո կյանքը լճանա, կանգնի ինչ-որ մի տեղ։ Էլ եմ ասում, եթե իրավիճակները նման ա այս պատմությանը,
ունես որ լավ իրավիճակի մեջ ես հայտնվել, թույլ տուր, որ Աստված քեզ սովորացնի երկրպագել, որովհետև երկրպագությունը մենակ մեր իմացած ձևով չի, երկրպագության ուսուցիչը Հիսուս Քրիստոսն է, ու երբ որ դու նրան ասել ես այո Հիսուս, նա քեզ եթե մահվան շուքի ձորում էլ ես, ես տեսնում ես, որ անցնում ես, իմացի սովորեցնելու համար, իմացի որ նա անտարբեր չի քո նկատմամբ, նա չի թողնի որ դու մեռնես, որովհետև կյանքն էլ մահն էլ նրա ձեռքերի մեջ է։ Պարզապես հիշում եք, մի տեղ էլ ասեմ եւ վերջացնեմ, աշակերտների հետ հանդիպեցին մի կույրի, ասեցին վարդապետ, այս կույրի համար ով է մեղավոր, որ կույրա, արդյոք ծնողները, եւ ասեց ոչ մեկ էլ մեղավոր չեն, որպիսի Աստծո փառքը երևա, այնպես որ մենք նրա համար գործիքներ ենք, մենք նրա համար հնարավորություն ենք, մենք նրա համար միջոց ենք, որպիսի կարողանանք նրան փառավորենք, եւ ով կտեսնի քո իրավիճակը, նա էլ նույնպես քեզ հետ կփառավորի, քեզ հետ կերկրպագի Աստծուն։ Շնորհակալ ենք Աստծուց, եւ հիշում եք միտեղ ինչի համար է այդպես, որովհետեւ Սաղմոսների մեջ 32 Սաղմոսում հիշում եք 6-8 խոսքից ասում է, ես քեզ հետ կլինեմ, ամեն ժամանակ քեզ հետ կլինեմ, եւ քեզ կսովորեցնեմ այս ճանապարհը անցնելու։ Աստեղից հասկանում ենք, որ սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված մեզ հետ է ամեն վարկյան, եւ նրա նպատակը մեզ սովորեցնելն է, նրա նպատակը այն չի, որ մեզ մահվան շուքով անցկացնի ու զարմացնի, Աստծո նպատակը հետեւյալն է, որ քեզ անցկացնի ու դու սովորես նրա հետևից քայլել եւ նրան երկրպագել ամեն ժամանակ, ամեն իրավիճակի մեջ։ Փառք Տիրոջը, եկեք կանգնենք, եկեք հաղորդենք։ Շնորհակալ ենք քեզանից Տեր, այո իմ Աստված, շնորհակալ ենք, որ դու մեզ սիրում ես, շնորհակալ ենք, որ դու մեզ անցկացնում ես այս ճանապարհով Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ հետ ես, մեզ չես թողնում ոչ մի վարկյան Տեր իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից Հիսուս, որ ամեն բան քո ձեռքերի մեջ է, կյանքը եւ մահը Տեր, այո մենք կրկին անգամ ասում ենք այո քեզ, ամեն օր եւ ամեն վարկյան ասում ենք այո Տեր, համաձայն ենք, քայլում ենք քո ետևից, գալիս ենք քո ետևից, մենք երբեք ու երբեք չենք նահանջում եւ չենք ասում ոչ, ասում ենք այո Տեր, ինչ որ որոշել ես, ինչպես որ որոշել ես, որն է քո կամքը Տեր, թող լինի մեր կյանքում Աստված իմ, շնորհակալ ենք քեզանից, հանձնում ենք քեզ մեր կյանքի ընթացքը, եւ ասում ենք ամեն բան արա այնպես, ինչպես որ քո կամքն է Տեր, թող փառավորվի քո սուրբ ու պատվական անունը բոլոր ժամանակների մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն։